Beaver, Գործանել Կրիպտոնաքարը, Գլուխ 24-րդ, Սեր և ճշմարտություն. Այժմ կհասնենք Կրիպտոնաքարը գործանելու ամենավճռական կողմին, այն շարժարիթին կամ ուժին, որուն միջոցով հնարավոր է ընել ադիգա. Ամենայն հավանականությամբ Կրիպտոնաքարը գործանող այս մեծ ուժի բացակայության պատճառով է, որ մենք հայտնված ենք ավետարանը քարոզելու և ծառայողական փիլիսոփայության ներկա ծայրահեղության մեջ։ Այն ուժը, որուն մասին ես կխոսիմ, ոչ այլ ինչ է, քան Աստուծո սերը։ Բողոսը աստեցիկ գերբով գսե մեզի հետևյալը. Մենք չենք դադանիր, երբ մարդիկ փորձեն խաբել մեզ ճշմարտություն թվացող հմդորեն կազմված սուդերով։ Փոխարենը մենք պիտի խոսենք ճշմարտությունը սիրով, ամեն գերբ ավելի ու ավելի աջելով Քրիստոսին նմանելու մեջ։ Եփեսացիս 4:14-15 New Living թարգմանութենեն։ Գեղձ ուսմունքները նման Թյուադիրի մեջ եղած ուսմունքներուն, որոնց մասին Հիսուս կխոսի, և այն ուսմունքներուն, որոնց մասին Պետրոսը, Հովաննեսը և Բողոսը գքրեն իրենց նամակներուն մեջ, այնքան հմդորեն կազմված են, որ թյուրապար կարելի է շփոթել ճշմարտության հետ։ Թշնամին շատ ավելի խելացի է, քան մենք կգարձենք։ Եթե ան գրծավ մոլորեցնել Եվան Աստուծո ներկայությամբ լեցված և կատարյալ միջավայրի մեջ, որքան ավելի թյուրապար ան կռնա խաբել մարդիկը ներկա աշխարի ապագանած միջավայրի մեջ։ Եվ ինչը կռնա պաշտպանել մեզ գեղձ ուսմունքներու խաբեութենեն։ Պատասխանն է ճշմարտությունը, սակայն ոչ թե պարզապես ճշմարտությունը, այլ սիրով ըսված ճշմարտությունը։ Ճշմարտությունը առանց սիրո գտանի օրենքի դարի ճանապարով, որը գսպանե, այն կգոչվի օրինապաշտություն։ Այն կավելցնե խաբեությունը և գոժանթագե ադոր։ Ճիշտ օրինապաշտությունն է պատճառը, որ մարդիկ սկսան անդեսել և նույնիսկ բացառել Սուրբ Քրային զգուշացումները, որոնք առանցքային նշանակություն ունին եկեղեցվո առողջ վիճակին համար։ Օրինապաշտությունը կվնասե մեզ, քանի որ այն անողորմ է, թաժան է և լեցված է ադելությամբ։ Ադոր թաժանության հագարակելու համար մենք կշեշտադրենք սերը։ Այնուամենայնիվ, սերը առանց ճշմարտության ընդհանրապես սեր չէ։ Այն գեղձիկ է, փաղկացած փարութենեն, գարեկցանքեն, քնքշութենեն և համբերութենեն, որ աստվածային սիրո գերբարանք ունի։ Եթե այս առաքինությունները չեն համապատասխաներ ճշմարտության, որպես արդյունք մենք անխուսափելիորեն պիտի հայտնվենք խաբեության ճանապարհին։ Եկեք անգեղձը լանք։ Մենք չենք խոսիր որոշ Սուրբ Քրային ճշմարտություններու մասին, քանի որ կհամարենք, որ ադոնք որևէ առնչություն չունին այն սիրո հետ, որուն մենք ի սրտե գծկտինք։ ճշմարտությունը այն է, որ մենք կխուսափենք մարդոց գոչ ընել է նույն դեղը չմնալ, այլ փոփոխություններ բերել կյանքին մեջ։ Մենք կհամարենք, որ մարդոց աբաշխարության գանչելը քթասրդության, մեղմության, փառության և սիրո բացակայություն է։ Սակայն պատկերացուցեք, ես կտեսնեմ գույր մարդմը, որ գքալե ուղիղ դեպի ժայռի եզրը, որ գրնա ինալու մահանալ։ Ես գրնամ թույլ տալ, որ այդ թշպախտ պատահարը դեղի ունենա, քանի որ իմ միջամտությունը բացասական կամ անհանդուրժողական պիտի համարվի այդ մարդուն ընդրած ճանապարհին հանդեպ։ Սակայն եթե ես չգեցնեմ և չփոխեմ անոր ընթացքը, ան պիտի մահանա։ Եթե ես խրախուսեմ զինք թրական ու ոգեշնչող խոսքերով, բայց ընթացքը փոխելու գոչ չնեմ, ես ավելի հաջելի պիտի թարցնեմ անոր վերջին քայլերը, բայց միևնույնն է, ան պիտի ինացորը և պիտի մահանա։ Միթե նման թիրքորոշումը կարելի է ճշմարիտ սեր համարել։ Մեր հասարակության մեջ և բազմաթիվ հավատացյալներու համար նման ճշմարիտ սերը կնգալվի որպես մոլերանտություն և ադելություն։ Այս մտավոր ամրությունը հառաջացած է բազմաթիվ հավատացյալներու կյանքին մեջ, քանի որ անոնք կթիտարգեն կյանքը 70 կամ 80 տարվան տեսանկյունեն, ոչ թե հավիտենության։ Ահա օրինակը այդ մասին։ Եթե իմ պատկերացումը երջանկության մասին կսահմանափակվի մեկ օրով, ես պիտի երթամ հարսանեկան երեկոյի և պիտի ուտեմ այն ամենը, ինչ որ թրված է անուշեղենի սեղանին վրա։ Ես հաջելի երջանիկ օր պիտի անցնեմ։ Այնուամենայնիվ, եթե իմ պատկերացումը երջանկության մասին ընդլայնի մինչև 6 ամիսը, այլ գեր պիտի վարվիմ։ Ես պիտի ուտեմ միայն մեկ թխվածք,
կամ թերևս ոչ մեկ հատ կուտեմ։ Պատճառն այն է, որ ես չեմ ուզեր փորի ցավ ունենալ հաջորդ օրը։ Չեմ ուզեր, որ քանի մո օրվան ընթացքին իմ գշիրքը այդ անուշեղենեն ավելնալ մոտավորապես 4 կիլոգրամով, եւ չեմ ուզեր երկարադեպ առողջական խնդիրներ ցերկ բերել։ Ճշմարիտ սերը հասկանալու համար մենք պետք է դիտարկենք կյանքը հավիտենական տեսանկյունեն։ Սերը միայն երկրային կյանքի տեսանկյունեն գտնունի մարդոց այնպիսին, ինչպիսին կան, եւ ոչ չներ փոխել իրենց կյանքը։ Այն պարզապես կցանկա, որ մարդիկ վայելեն իրենց մնացած քայլերը մինչև հավիտենական փոսը ինալը։ Այնուամենայնիվ ճշմարիտ սերը, որ հավիտենական հերանգար ունի, գսե. «Ես այնքան կհոգամ քո մասին, որ պատրաստ եմ անհարմարություն պատճառել գարջ ժամանակով, որպեսզի փրկեմ քեզ աննկարագրելի հավիտենական դանչանքեն, ցավեն ու դարաբանքեն»։ Քույթուն ունի իրական դժոխք։ Այն այլապանություն, պատկերավոր արդահայդություն կամ բադիժի ժամանակավոր վայր չէ։ Անոնք, որոնք թժող կերտան, պիտի չարչարվին քիշեր ու ցերեկ, հավիդյանս հավիդենից։ Հայտնություն 20-10. Միտե մենք գրնանք անդեսել Հիսուսին խոսքերը, ասոնք պիտի երթան հավիդենական դանչանքը, Մատթեոս 25-46, և Պողոսին խոսքերը, որոնք պիտի պատժվին հավիդենական ավերումով, և պիտի վտարվին դերոջը երեսեն ու անոր զորությանը պարգեն։ 2 Թեսաղոնիկեցիս 1:9. Հավիտենական փարը կնշանակե հավերժական։ Այս փարը չունի այլ սահմանում։ Դարաբանքը, ցավը և բադիժը թժողքի մեջ աննկարագրելի են և երբեք չեն վերջանար։ Թժողքը հատկապես զարհուրելի է այն պատճառով, որ մարդը հավիտյան բաժնված է դիրոջ ներգայութենեն։ Այս բաժանումը, սակայն, չի վերաբերիր միայն հանդերձյալ կյանքին, այլև այս կյանքին։ Քիչ հետո կխոսիմ այս մասին։ Աստված չէ ստեղծած թժողքը մարդոց համար, այլ սատանային և անոր հրեշտակներուն, Մատթեոս 25:41։ Սատանան խապեց մարդկությունը, թարցնելով իր բադիժի մասնագիցները։ Հիսուս սերեն թրթված եկավ, որպեսզի փրկեր մեզ այն ճակատագիրեն, որուն ինքներս թադաբարդեցինք մեզ։ Եթե ան նման զարմանալի փրկություն կատարեց, ինչպես մենք գրնանք թեթևորեն վերապերիլ այն ճանապարհին, որ ան պատրաստեց այդ զարհուրելի գործանումեն ազատելու համար։ Վերադառնանք հարսանեկան երեգոյի օրինագին։ Իմ որոշումը միայն մեկ թխվածք ուտելու մասին գրնա հալածանք առաջացնել։ Մյուսները գրնան ասել. «Դե, Ջոն, այս անուշեղենը շատ լավ է, ադոնք համեղեն և գուրախացնեն քեզ, եկուր վայելենք կյանքը»։ Այնուամենայնիվ, այդ բնդումները հերու են ճշմարտութենեն և գմոլորեցնեն զիս։ Իրականության մեջ անոնք չեն ասեր. «Եկուր վայելենք կյանքը», այլ «Եկուր վայելենք այս օրը»։ Ճշմարտությունը այն է, որ ես կվայելեմ շատ ավելին, եթե երկարաժամկետ հերանգար ունենամ։ Այս սկզբունքը կվերապերի նաև Աստուծո թագավորության։ Ձեր կարծիքով, ինչու Պողոս առաքյալը թիմացավ, երբ քարգոծվեցավ, 5:39 մտրագի հարված ստացավ, 3 փայտով ձեզվեցավ, գրեց դանչալի օրերու գիշերներ և շատ այլ նեղություններ։ Միտե կգարձեք, որ ան ըրավ ադիգա, որբեսի թարնար անվանի անցնավորություն և համաժողովներու հայտնի խոսնակ, բազմություններ քրավեր կամ հանրահայտ քրող թարնար։ Ոչ, այլ Աստուծո սերը գստիբեր անոր, սերն էր, որ առաջ կմղեր զինք։ Ան գնայր հավիտենական տեսանկյունեն և գսիրեր առանց վախի։ Ան չեր համացայներ հանրահայտ ըլլալ ճշմարտությունը անտեսելու հաշվին, քանի որ գսիրեր այն մարդիկը, որոնց կով ուղարկված էր զանոնք Քրիստոսին առաջնորդելու համար։ Ինչ է ճշմարիտ սերը։ Աստված սեր է, առաջին Հովաննես 4:8։ Այնպես չէ, որ ան պարզապես սեր ունի, ան իր էությամբ սեր է։ Այսպիսով, ինչպես մենք պետք է սահմանենք սերը։ Վերջերս ես գաղոթեի և դերը խոսեցավ սրդիս. «Որդիս, իմ ժողովուրդը գետրոնացած է սիրո արդակին թրսևորումներու վրա, փոխարենը անդրադառնա ադոր առանցքային սահմանումին»։ Ես մտածեցի այն մասին, որ սերը համբերադար է, սերը բարի է, սերը հբար չէ, սերը գոբիտ չէ, սերը իրենինը չի որոներ, և շատ այլ բաներ, որոնք գրված են առաջին Կորինթացի տուղթին մեջ
եւ Աստվածաշունչի այլ հատվածներուն մեջ։ Անգե հետո Սուրբ Հոգին ցույց տվավ ինձի հետեւյալը. Եթե մենք փոքրիկ երեխաներուն սորվեցնեինք դարբերությունը դղամարդու եւ գնոջ միջև, ինչպես պիտի ընեինք ադիգա։ Եթե մենք միայն ասեինք. Գինը ունի երկու ոտք, երկու աչք, քիթ, պերան, երկու ցերկ, երկու տաստակ և երկու ոտնաթաթ։ Արդյոք մեր նկարակրությունը ճիշտ կլար։ Նման ընդհանուր նկարակիր ստանալով, երեխան գրնա նայել ովևէ դղամարդու և ասել, անգին է։ Պատճառն այն է, որ դուք հստակորեն չեք բացատրած դարբերությունը դղամարդու և գնոջ միջև։ Դուք չեք ասած, ահա թե ինչով գինը կդարբերի դղամարդեն։ Այս աշխարհին մեջ նույնպես սեր կա, այն նույնպես համբերատար է, բարի է, գոբիտ չէ և շատ այլ առումներով նման է Աստուծո սիրուն։ Այնուամենայնիվ հետևյալ խոսքին մեջ գրված է այն սահմանումը, որ ցույց կտա գլխավոր դարբերությունը Աստուծո սիրո և այս աշխարհի սիրո միջև։ Ասիգայ Աստուծո սերը, որ անոր պատվիրանները պահենք։ Առաջին Հովաննես 5:3 Այն բարակային, եթե մենք ինչ-ինչ պատճառներով չենք նկատած այս անչափ կարևոր սահմանումը անոր առաջին նամակին մեջ, Հովանեսը, որ հայտնի է որպես սիրո առաքյալ, կգրկնե այն իր երկրորդ նամակին մեջ. Սերը այս է, որ անոր պատվիրանքներուն համեմատ քալենք։ Երկրորդ Հովանես 6-րդ խոսք Այս սահմանումը նման չէ Պողոս առաքյալի սիրո նկարակրության առաջին Կորինթացից թուղթին մեջ։ Հովանեսը չի նկարագրել սիրո առանձնահատկությունները, այլ անմիջապես կներկայացնե ադոր առանցքային սահմանումը, այն, ինչ որ Աստուծո սերը կդարբերի որևէ տեսակի սերեն։ Սերը Հիսուսին պատվիրանները պահելն է։ Դերը հստակ խոսեցավ այս մասին վերջին ընթրիքի ժամանակ։ Անոնք, որոնք կընդունին իմ պատվիրանները և կհնազանդին ադոնց, կսիրեն զիս։ Հովանես 14:21 New Living թարգմանութենեն։ Այնպես որ, եթե ես բարի եմ, համբերատար եմ, մեղմապարո եմ, գոբիտ չեմ, բարձենգոտ ու փարգացկոտ չեմ, սակայն միշտապես կթավաճանեմ իմ գնոջը կամ կգեղձեմ իմ հարգային հայտարարակիրը, ես չեմ վարվիր Աստուծո սիրով։ Եթե ես բարի եմ, համբերատար եմ, մեղմապարո եմ, չեմ նախանցիր, գոբիտ չեմ, բարձենգոտ ու փարգացկոտ չեմ, սակայն հավանություն գուդամ սերական անպարոյության, օրինակ համասերամոլության, որ այսօր ավելի ու ավելի գնդունվի և գխրախուսվի, նույնիսկ դարբեր երգիրներու կառավարություններու գոմեն, կնշանագե ես չեմ վարվիր Աստուծո սիրով։ Իրականության մեջ ես խապված եմ և ավելի վտանգավոր վիճակի մեջ եմ, քան այն մարդը, որ գոբիտ, չարագամ, բարձենգոտ և փարգացկոտ է, քանի որ ան հավանապար կիդե, որ հերու է Աստուծմէ։ Ես սխալմամբ կգարձեմ, որ արդար թիրկ ունիմ Աստուծո առջև, քանի որ ինչ որ մեկը աղոթած է ինձի հետ մեղավորի աղոթքը, սակայն ես այդպես էլ չեմ ապաշխարած իմ շարունակական մեղքեն։ Ուրիշ գերբով ասելու համար, ես չեմ պահեր Հիսուսի պատվիրանները։ Թույլ տվեք ինձի ընդմիջարգել և շատ կարևոր բնդումը ընել։ Ես չեմ բահեր Աստուծո պատվիրանները փրկվելու համար։ Ես կվարվիմ ադոնց մեջ, որով հետև փրկված եմ, և որով հետև անոր սերը կփնագի իմ մեջ։ Իմ հնազանդությունը կբացուցե, որ ես ճշմարտապես իմ սիրտն ու կյանքը նվիրած եմ անոր։ Գրգին ճշմարտությունը այն է, որ սիրով որևէ տեսակ, որ ուղագիորեն կհագասե Աստուծո խոսքին և ճանապարհներուն, հավիտենական սերը չէ, այն ժամանակավոր է։ Այդպիսի սերը պիտի թրթե մարդուն, որը սկա, թե ինքը փարի է և նույնիսկ անձնազոհ, պիտի հաղորդե անոր պատկանելիություն և պիտի դարձնե ընդունված, սակայն հավիդյան չի մնար։ Այն չարաչնորդեր թեպի հավիդենական կյանքը, մեկ օր այն գինա ժայրեն թեպի գրագի լիճի հավերժական փոսը։ Այդ բարակային ինչն է պատճառը, որ այդ սերը, որ այդքան ճիշտ կթվա, ժամանակավոր է։ Աթամը և Եվան համարեցին, որ փարիի և չարի քիտության ծարի բդուղը փարի էր և իմաստուն պիտի թարցներ զանոնք։ Երբ գինը տեսավ, որ ծարը փարի էր, ցանգալի իմաստուն թարցնելու համար։ Ձննդոց 3:6 New King James թարգմանութենեն։ Ամենայն հավանականությամբ սկիզբը Եվան այսպես մտածեց.
Ինչու սիրող Աստված պատվիրեց մեզի չուդել այն, ինչ որ բարի է մեզի համար։ Ասիկա դրամապանական չէ, եւ ան որոշեց ընդունիլ այն բարիքը եւ իմաստությունը, որոնք Աստուծո խորհուրդի մեջ չէին։ Մենք գուզենք ստանալ մեր ինչուներու պատասխանները, բայց եկեք շիտակ խոսինք, երբեմն Աստված կգամենա, որ հնազանդ ըլլանք նույնիսկ առանց հասկանալու։ Մենք կհավատանք, որ ան գսիր է մեզ, երբ կպատվիրե հերու մնալ այնպիսի բաները, որոնք մեզի համար բարի կթվան։ Մենք կվստահենք անոր, թե կթառնանք թադավորներ, որոնք գսեն անոր, թե որն է բարին մեզի համար, ինչպես առաջին զույգը Եթեմի բարդեզին մեջ։ Կարելի է բերել անթիվ օրինակներ Աստուծո խորհուրդներու մասին, ինչպես նաև անոր դված պատվերներու իրական պատճառներու մասին, բայց թույլ տվեք բերել միայն մեկ օրինակ։ Քրիստոսի մեջ 40 տարի ըլլալեն հետո ես այդպես էլ չհանդիպեցա ոևէ մեկումը, որ գրնար բացադրել ինձի, թե ինչու Աստված պատվիրեց Մարգարեիմը հետևյալը. Վասնզի դերը իր խոսքով ինձի այսպես պատվիրեց ու ասավ. «Հաց չուդես ու չուր չխմես ու քացած ճամփայդ չթառնաս»։ 3 Թագավորած 13:9։ Այդ Մարգարեն չհնազանդեցավ անիմաստ թվացող պատվերին և զրգվեցավ գյանքեն անհնազանդության պատճառով։ Անգեղծ ասելու համար, երբեմն գրնա թվալ, թե ճշմարիտ սերը հագարակ է այն բանին, ինչ որ մենք սեր կհամարենք։ Ինչու Պողոսը ասավ Կորինթոսի եկեղեցին. «Ես ուրախությամբ պիտի վատնեմ ձիս և իմ ամեն ունեցածը ձեզի համար, թեև կթվա, թե որքան շատ ես կսիրեմ ձեզ, այնքան քիչ դուք կսիրեք ձիս»։ 2 Կորինթացիս 12:15 New Living թարգմանութենեն։ Այն, որ Կորինթոսի եկեղեցին կգարձեր, որ Պողոսը չէր սիրեր զանոնք, անիմաստ կթվա։ Սակայն ես համոզված եմ, ադոր ագնհայտ պատճառը այն է, որ անոնք Պողոսը կհամարեին խիստ, օրինաբաշտ առաջնորդ, որ գուզեր, որ իրենք ապրեին համաձայն շարք մը կանոններու։ Թերևս անոնք արդեն սկսած էին մոլերանտ համարել զինք, բայց բոլորովին սխալ էին։ Ան կսիրեր զանոնք հավիտենական սիրով, ոչ թե այս աշխարհի սիրով։ Ան կհանդիմաներ զանոնք ճշմարտությամբ, կզգուշացներ զանոնք և աբաշխարության կգանչեր, թեև անոր ընդգնդիրները գրնային սեր չհամարել ադիգա։ Այնու ամենայնիվ անոր խոսքերը հակեցած էին Աստուծո ճշմարիտ սիրով։ Խոսիլ ճշմարտությունը սիրով։ Այս ամենեն հետո եկեք խոսինք ճշմարիտ սիրո կարևորության մասին։ Վերանայինք սիրո նկարագրությունը։ Սերը համբերադար է, սերը բարի է, սերը չի նախանցիր, սերը չի բարձենար, սերը չի հբարդանար, սերը գոբիտ չէ, սերը իրենինը չի փնտրեր, սերը չի փարգանար, սերը չի հաշվեր սխալները, սերը չուրախանար անարդարության պատճառով, սերը երբեք չի հանձնվիր, ասիգա է սերը, որ բահենք անոր պատվիրանները։ Եթե մենք կխոսինք ճշմարտությունը, սակայն բարի չենք, համբերադար չենք, այլ փոխարենը գնախանցինք, կբարձենանք, հբարդենք, գոբիդենք, մերը կփնտրենք, կփարգանանք, կհաշվենք մեզի հանդեպ գործած սխալները, չենք ներեր, գուրախանանք անարդարության պատճառով և կհանձնվինք, մտածելով, որ որոշ մարդիկ չեն փոխվիր, մենք չենք պահեր անոր պատվիրանները։ Մենք գրնանք քարոզել աբաշխարություն, հավատք Հիսուս Քրիստոսի հանդեպ և այն ամենը, ինչ որ գրված է Աստվածաշունչին մեջ, սակայն մենք չենք վարվիր ճշմարիտ սիրով։ Մենք օրինաբաշտ դարձած ենք և մարդոց Աստուծո մոտ առաջնորդելու փոխարեն վնաս կհասցնենք անոնց։ Անկամը երիտասարդ մոտեցավ ինձի և ասավ. «Ես կանչված եմ միևնույն ծառայության մեջ, որ ունիք դուք, ես կանչված եմ շտկում բերելու Քրիստոսի մարմինին մեջ»։ Երբ ան ասավ ինձի այդ մասին, ես հասկացա իմ սրդին մեջ, որ անոր թրթաբաճառները սխալ էին, Սուրբ Հոգին տվավ ինձի հետևյալ խոսքերը անոր համար. «Գուզես գիտնալ, թե ինչպես գործես ճշմարիտ մարգարեական ծառայության մեջ»։ Անոր երեսը ողողեցավ ժպիտով և ան ասավ. «Այո, շատ գուզեմ գիտնալ»։ Ամբողջ ընթացքին, երբ դու կհանդիմանես կամ կզգուշացնես, քո սիրտը պետք է լեցվածը լաս սիրով այն մարդոց հանդեպ, որոնց կքարոզես, ես, ան քանի մը վարգյան լուր մնաց։
կգարձեմ աստված թեր պետք է աշխատի ինձի հետ։ Ես կհպարտանամ քեզ մով, ըսի անոր։ Նման խոսքեր գրնա ասել միայն խոնար մարդը, թուն շատ ավելի մոտ ես այդ հոգևոր վիճակին, քան կգարձես, կու սիրդես քայուն է։ Սերը ավելի շատ հոգ կդանի ուրիշներու մասին, քան սեփական անձի։ Սիրո հոգադարությունը բավական է, որ թույլ չդա մարդոց վայր ինալ ժայրեն։ Սերը գարդահայտի բոլոր մեղմապարո հատկանիշները, որոնց մասին քրված է առաջին գորընթացից 13-րդ գլուխին մեջ, սակայն ադոր հետ մեկտեղ այն երբեք չի շեղիր մեր փրկիչի և աստուծո պատվիրաններեն։ Սերը այնքան անհրաժեշտ է և այնքան կարևոր, այն կյանքի էությունն է։ Աղոթեցեք, որ աստված լեցնեց էր սիրդը իր սիրով, իր մով, որդուք իրականության մեջ ավելի շատ հոգ տանիք այլ մարդոց մասին, քան ձեր կյանքի։ Կրված է, որ Սուրբ Հոգին կսփռե այս սերը մեր սրդերուն մեջ։ Մենք գրնանք խնդրել անորմե գենսադուս սերը իր խորությամբ, երկարությամբ և բարձրությամբ։ Այնպես որ խնդրեցեք, գրգին խնդրեցեք և շարունակեցեք խնդրել, որ ան լեցնե ձեր սրդերը աստվածային հավիտենական սիրով։ Գործնական քայլ։ Մենք պետք է ցայն բարձրացնենք այն մեղքի թեմ, որ գցանգա ներխուժել եկեղեցի, սակայն պետք է ընենք ադիգա սիրով։ Հագարակ բարակային մեր զգուշացումները չեն դար անհրաժեշտ արդյունքը։ Աստված շարունակ կզգուշացնե մեզ իր խոսքին միջոցով, սակայն անոր մեծ սերը թրթեց անոր, որ ավելինն է։ Ան ուղարկեց իր որդին վճարելու բոլոր այն մեղքերուն համար, որոնց մասին ան կզգուշացներ մեզ։ Մենք պետք է ունենանք այս սերը, երբ կզգուշացնենք մարդիկը մեղքի թեմ։ Եվ քոյություն ունի միայն մեկ սիրո աղբյուր՝ Աստված։ Աստված սեր է։ Եթե գուզենք աջիլ սիրո մեջ, մենք պետք է խորացնենք մեր հարաբերությունները Աստուծո հետ։ Այնքան կարևոր է, որ մենք մշտապես ժամանակ անցնենք Աստուծո հետ, փնտրելով զինք և խնդրելով, որ ան ալ ավելի լեցնե մեզ իր սիրով։ Երբ մենք լեցվինք սիրով, այն կքշե մեզ մեր արջագադման հետ կապված բոլոր վախերը։ Այն կստիպե մեզ կործելու հանուն մեզ շրջապատող մարդոց, ոչ միայն մարդասիրական քայլեր ընելով, այլև զգուշացնելով, երբ ադոր գարիքը ըլլա։ Աստուծո սերը ազատ գարցագե մեզ, և մենք պիտի գարենանք այդ ազատությունը այլ մարդոց դալ։ Ժամանակ հատկացուցեք այսօր, որպեսի չանասիրապար աղոթեք և խնդրեցեք աստուծմել լեցնել ձեզ իր սիրով, և առակ մի հանցնվիք այս աղոթքին մեջ։